Հունական բանկերի դռներն այսօր բացվել են, կառավարությունը սակայն շարունակում է վերահսկողությունը կապիտալի շարժի նկատմամբ։ Վերջին 3 շաբաթներին հույները հնարավորություն ունեին բանկոմատներից ստանալ օրական 60 եվրո, հիմա Հունաստանի կառավարությունը մարդկանց հնարավորություն է ընձեռում բանկոմատներից շաբաթական հանել 420 եվրո ոչ ավելին։ Կառավարությունն այս տարբերակն է նախընտրում քաղաքացիներին ամենօրյա հերթերի ձեռք պահելու նկատառումներով։ Ի տարբերություն նախորդ շաբաթների, այժմ հնարավորություն կա բանկային փոխանցումներ կատարել երկրի ներսում, սակայն արգելված է փակել հաշիվները կամ գումարներ փոխանցել երկրից դուրս։ Հունաստանի կառավարությունը մտավախություն ունի, որ հակառակ դեպքում անխուսափելի կլինի գումարի ամբողջական արտահոսքը երկրի բանկային համակարգից։ Արդեն այսօր տնտեսական գործունեություն իրականացնողները զգում են Եվրագոտու պարտադրած խիստ կանոնների ազդեցությունը։ Սպասարկման կետերում, խանութներում, ռեստորաններում, տաքսի ծառայություններում այսօր արդեն կան դժգոհություններ տնտեսական կոշտ միջոցների ազդեցության վերաբերյալ։ Ավելացած արժեքի հարկը անցյալ չորեքշաբթի ընդունված օրենքի ուժով բարձրացել է 13-ից 23%-ով։ Խանութների աշխատակիցներն անցել են գործադուլի, դժգոհելով բարձր հարկերից և շաբաթ կիրակի աշխատելու պարտադրանքից։ Մենք ուզում ենք մեր գործատուներին ցույց տալ, որ բողոքում ենք և շարունակելու ենք մեր ակցիաները և ուզում ենք ուղերձղել անկախ նրանից, թե ինչ կառավարություն է եկել իշխանության։ Թոշակառուկինը հակադարձում է. Ես հավատում եմ, որ վարչապետ Ցիպրասը միակն է, որը կանի ամեն ինչ Հունաստանի համար։ Նրանք մեզ թույլ չեն տալիս գնումներ կատարել, ինչպես մնացածներն են անում ամբողջ աշխարհում։ Ինչ են մտածում, ով են նրանք։ Բոլորն աշխատում են շաբաթ օրերին, երբ ես պիտի աշխատեի, ես աշխատում էի ամեն օր ու ամեն գիշեր։ Մեկ այլ թոշակառու գնահատում է հարցը կարգավորելու վարչապետի կարողությունը։ Բարդ է, գնալով բարդանում է, ես հույս ունեմ, նա անշուշտ կարող է, բայց այլ կուսակցությունների օգնությամբ։